Սիրելի հայրենակիցներ, սիրելի հավատագիցներ, բարև բոլորիդ։ Ուրեմն այսօր էլ կցանկանամ ցեզ հետ խոսալ զատկի հետ կապված, թե ինչով պիտի տոնենք զատիկը։ Շատ հաճախ մարդիկ կմտածեն, որ զատկի տոնը տոնակատարություն է ու կսկսեն շքեղ ձևավորումները, տոնական զարդարանքներ, նապաստակ, հավի միս, խմորեղեններ ու տարբեր բաներ, որոնք ընդհանրապես կապ չունին զատկի տոնի հետ։ Այստեղ ձևավորել եմ, որ դուք տեսնեք, սիկ ուղղակի դեկորացիա է, որն ընդհանրապես որևէ կապ չունի։ Իսկ թե ինչի համար կներկայացնեմ այդ տարբերակը, ես ցեզի մի ավելի կմանրամասեմ, թե ինչ է սե Հիսուսը այս մասին, երբ որ այս աղջիկը, թե ուրիշ նկար է տեղադրված, չգիտեմ, մի կին կմահանա, ինքը հենց մարտի 25-ին, երբ որ կպատրաստվի տոնե զադիգը, իր երեխեքի իր ընտանիքի հետ միաժամանակ, ու այդ ժամանակ իրան Հիսուսը ցույց կտա, թե ինչեղ պիտի տոնեն զադիգը։ Կներկայացնե, որ ինքը ընդհանրապես չի պատվիրել որևէ կենտանական միջամտություն, նապաստակ տնեն սեղանին, ձու եւ այլն։ Ու կներկայացնե, որ այդ ձևերը ու նապաստակները հիմնականում հետանոսական ծագում ունեցող բաներ են, որոնք որ պարզապես նշանաբանն է պտղաբերության շտար ներողություն Աստվածուհուն։ Ուրեմն հին ծագումներ ունի ու ոչ քրիստոնեական ծագումներ։ Ու Աստվածաշնչի մեջ ինքը կբացատրե, ցույց կտա տարբեր տեղեր կտանի, տարբեր վայրեր, թե որտեղից է ծագում առը այդ նմանատիպ մտածելակերպը, գործելակերպը ու հետո կտանի ցույց կտա, թե ինչեղ նախկինում հին քրիստոնյաները լույսի տակ, որը վարվել է յուղով, այդ լույսի տակ տոնել են մենակ հացով ու գինով։ Ու բոլորդ էլ գիտեք, որ հիմնականում Աստվածաշնչի մեջ է գրված, որ Հիսուսը հացը առավ, գոհացավ ու նաև գինին վերցրեց, ասավ Հիսուսը հացը իմ մարմինս է, գինին իմ այրունս է, ու սա արեք ինձ հիշելու համար։ Այս տեսանյութի մեջ շատ ավելի մանրամասնություններ կա, ժողովուրդ ջան, ես ձեզի սիրքեն կտեղադրեմ, որպեսզի դուք մտնեք, նայեք, տեսնեք ու բոլոր ձեր հարցերի պատասխանները իմանաք, թե ինչի համար չի կարելի զատկի ժամանակ հացից ու գինուց բացի հավելել ուրիշ գերագրատեսակներ, որոնք որ իրականում ոչ քրիստոնեական ծագում ունին ու Աստված չի պատվիրել։ Ու Հիսուսը ասել է, ոչ թե մարդիկ ընձիկը երկրպագեն, այլ իրանք կսկսեն երկրպագել ստեղծագործությանը։ Ժողովուրդ ջան, ինչ որ նոր տարվա ժամանակ շատ ուժեղ մրցակցություններ է, որպես Քրիստոսի ծնունդ կտոնեն, որ նոր Աստված չի պատվիրել, ու ես տեղադրել եմ, որ նոր տարին եւս ունի հետանոսական ծագում, ու ովքեր որ նույնիսկ այդ սեղանից կօգտվին, ես տեսանյութ տեղադրել եմ, այսինքն չգիտեի, տոնածառը, ցմեղ պաբիկ, այդ բոլորը սատանայից են ու սուդն է, որը կտարածվի պես այս զատկի տոնը, որ նոր սատանեն կփորձի ամեն կերպ իր մարդկանց միջոցով աղավաղել ճշմարտություն ու մարդկանց մտցնել մեղքի մեջ։ Ես Աստվածաշնչյան համարներ կտեղադրեմ տեսանյութի տակ, որտեղ դուք ինքներդ կհամոզվեիք, թե Աստված ինչ ձևով է պատվիրել, որպեսզի տոնենք զատիկը, ու աշխատեք, որպեսզի մոլորության ոգիների հետևից չեշտաք, որովհետև շատ հաճախ սատանան ու իր թևերը կաշխատին աղավաղել ու մեզի կմտցնեն տարբեր տեսակի մեղքերի մեջ։ Ու հիմնականում Հիսուսը ներկայացրել է, որ զատիկը հիմնականում քաղաքական գործիչներն են փոխարինել նմանատիպ ծիսակատարությանը, պարզապես իրանց քաղաքականության շահերից բխելով փոփոխություններ են մտցրել։ Ու կսեք տեսնեի, թե ինչեղ կամաց քրիստոնեության մեջ հետանոսությունը մուտքը կգործեր ու արդեն քրիստոնեության մեջ տարբեր հետանոսական ծիսակատարություններ կկատարվեին, նապաստակի հագուստներ կհագցնեին, պտղաբերության աստվածուհուն կփառաբանեին ու մի խոսքով արդեն ճշմարտությունը կհեռանար աստվածությունից ճշմարտությունից կամ ճշմարիտ քրիստոնեությունից։ Ու մարդիկ քիչ արդեն անկախ գիտակցությունից անկախ կմտնեին ու կսկսեին հին աստվածներին պաշտել կամ չաստվածներին ավելի շուտ։ Ու այդ
սխալ ուսմունքները կամաց կմտնի եկեղեցիների տրադիցիաների մեջ, պաշտամունքների կամ ծիսակատարությունների մեջ։ Ու կսես հասկացար արդեն Զադիկը կսկսե իր նշանակությունը կամաց կորցնել։ Ու հետո կսես մի հատ լույս տեսա։ Ուտեղ կսես Հիսուսին տեսա, ու Հիսուսը կսե ոչ մի նկարում պատկերված նկարներին նման չէր, այլ ինքը իրանից լույս կճառագեր, մեծ սեր, հանգստություն, ու նաև խաղաղություն, ու նաև մեծ սեր կար իր մեջ, մեծ սեր կար ու մեծ ցավ կար իր մեջ, իր սրտում։ Ու նա ինձ ասաց, Սառա, ես ման չեմ գալիս ծիսակատարություններ, ես ման եմ գալիս մարդիկ կամ մարդկային սերեր, որոնք ինձ կպաշտեն հոգով ու ճշմարտությունով։ Եվ նա ցույց տվեց, որն է իրական սերը կամ իրական պաշտամունքը Տիրոջ նկատմամբ։ Դա Աստված ցույց է տալիս, որ դա սերն է ու նաև հնազանդությունը իր նկատմամբ։ Եվ հենց այդ բանով ցույց կտանք մենք, թե իրական ինչքան կգնահատենք իր մեծ սերը, օրինք իր այրունը թափեց մեր մեղքերի թողության համար։ Շատ շատերը Զադիկը արդեն կտոնեն մյուսներին ցույց տալու համար ինչ-որ նոր տարին։ Բայց մեր բանը չեն հասկնա ու չեն մտածի, որ Հիսուսը իր այրունը թափեց մեր մեղքերի թողության համար, ու ոչ թե մենք պետք է պարզապես մեր սեղանը զարդարենք ու ցույց տանք, որ ինչքան լավ սեղան ենք դրել, շատ շատերը ուղղակի շեղված են։ Մարդիկ ինչ կմտածեն մեր մասին, եթե սեղան չտնենք Զադկի առիթով, բայց չեն մտածել, թե ինչ կմտածի Աստված իրանց մասին, որ ամեն օր իրան խաչը կհանեն, ամեն օր կմեղանչեն Տիրոջ առաջ։ Սիրելիներ, այս սեղանը, այս Զադիկը, այս ամեն ինչը սդից բաներ են։ Աստված կուզե, որ մենք իրան պաշտենք հոգով ու ճշմարտությունով։ Աստված կուզե, որ մենք մեծ սեր ցույց տանք իրան նկատմամբ, մաքրենք մեր սրտերը, մեր անձերը ամեն տեսակի մեղքից ու սխալներից։ Հետո ինչ կսե Հիսուսը Սառային կսե, ոչ թե ընձի կցավծնե հենց այդ պրազնիկը, այդ արարողությունը կամ այս ծիսակատարությունը դիք չէ, որ իրան կցավծնե, այլ կսե նիկ ընձի կցավծնե, որ այդ ծիսակատարությունը պարզապես կծածկե ճշմարտությունը, թե ես ինչի համար եմ եկել երկրի վրա ու ինչի համար եմ զոհվել ու ես ինչ կպահանջեմ։ Աստված չի պահանջի նմանատիպ գեղեցիկ զարդարանքներ, մենք կրնանք ինենք պարզապես մյուսներին ուրախացնելու համար, բայց դա դիք չի ուրախացնե Հիսուսին։ Սիկ պարզապես կծածկե այն ինչ որ Տերը մեզի կանչել է, ինչի համար որ ինքը զոհվել է, ու ինչ որ մեզնից կագնկալ է, սիկ պարզապես կծածկե ժողովուրդ ջան։ Կսե ժողովուրդը կմոռանան, որ ես պասխալնի ագնեցն եմ, այսինքն Զադկի գառն եմ։ Մարդիկ կմոռանան, որ իմ այրունս թափվել է ձեզի համար, Հիսուսը սկսե։ Կսե ես կուզեմ, որ դուք знали правду, ճշմարտությունը գիտենաք ու ազատ եղնիք ճշմարտության մեջ։ Սառան կսե ես այդ ժամանակ почувствовала освобождение, կսե զգացի ազատագրում այդ ժամանակ, երբ որ Հիսուսը իրան այդ բառերը կսե։ Ու կսե ես գիտակցեցի, որ առաջվա նման չեմ կրնա տոնեմ Զադիկը։ Ես չեմ կրնա մասնակցեմ այն ծիսակատարություններին, որոնք որևէ կապ չունին Հիսուսի զոհաբերության հետ, կամ առնչություն չունին Հիսուսի զոհաբերության հետ։ Ու արդեն ինքը կյանքի հետ վերադառնալուց հետո հասկնար ինչը պետք է տոնե հացը, ոչ թե ձվերով, անտեղի զարդարանքներով, որոնք կշեղեն ճշմարտությունից մեզի, այլ պարզապես գինով ու հացով, անթթ խմոր հացով։ Ժողովուրդ ջան, սկաններով կուզեի ցեզ այդ կիսվեի, մնացեք մեր ալիքում, հետևեք, որովհետև ես ինչքան հնարավոր է Տիրոջովս կաշխատեմ ցեզի թարգմանում մի շատ կարևոր տեսանյութեր, որովհետև ճշմարտությունը մեզի կազատագրե ավելորդ ծիսակատարություններից։ Ու մենք չենք լռեցնե Սուրբ Հոգու ձայնը, շեղելով մարդկանց ուշադրությունը պարզապես Հիսուսից, լավ կեղնի,
Թե այդ օրը, թե ամբողջ օրը տոնեք Հիսուսի զադիգը, որովհետև Հիսուսը մորթվել է մեզի համար, մեր մեղքերի թողության համար։ Ու դարձնենք զադիգը մի տոնակատարություն նշելու, որ Հիսուսը մահացել է, իր այժունը թափել է մեր մեղքերի թողության համար։ Հացից օգտվելով, հացը խորհրդանշ է իր մարմինը, գինին իր այժունը։ Ու գիտեք, այնքան հետաքրքիր էր, նույնիսկ ChatGPT-ով ես գրեցի, որ պատասխանը բերեր, ու ChatGPT-ին, որը ծրագիր է, այդտեղ է կնշվի, որ ոչ մի տեղ չկա նշված, որ ցուպ դիներ կես, այլ լրիվ աստվածաշնչյան համարները բերեց, որ իրականում մենք դիտոնենք Հիսուսի զադիգը հացով ու գինով։ Ժողովուրդ ջան, սկանը, ինչ որ կուզենայի այսօր ձեզի հետ կիսվեի, պարզապես հետևեք մեր ալիքին, այս տեսանյութով կիսվեք այն մարդկանց հետ, ովքեր որ պարզապես ճշմարտությունից հեռացած ու կուրացած են, թող գիտենան, թե ինչ ծագում ունի, ռուսերեն տարբերակն էլ շատ մանրամասնորեն դիտեք, տեղադրված է նաև աստվածաշնչյան համարներ, ովքեր որ չգիտեն համարներն էլ կրնակ վերցնեք ու նայեք ու քննեք աստվածաշունչը։ Մի ընկեք աշխարհի գիտության հետևից, որոնք ունին շատ հաճախ հետանոսական ծագումներ։ Մի վստահեք որևէ մեկին, այլ վստահեք մենակ ճշմարիտ Աստծուն, Աստվածաշնչին ու Աստված կուտա ձեզի բոլոր հարցերի պատասխանները։ Փնտրեցեք ու կտրվի ձեզ։ Ով որ կփնտրեք կգտնի ճշմարտությունը, ով որ խնդրե ճշմարտություն իմանա կտրվի, որովհետև գսեթե դուք չարեք ու ձեր որդիներին լավ բաներ կրնակ տակ, որքան ավելի Աստված որ ձեզի կսիրե, ուղղակի ճշմարտությունը ճանաչեք ժողովուրդ ջան, ճշմարտությունը չիդենալով շատ ժողովուրդ բնաչին եղան, որովհետև չիդենալը մեզի չի արտարացնե պատասխանատվությունից, չիդեիր, սորվեիր, մեկ շնոր քիչ բամպասան կենենք, սերիալների մեջ քիչ մտնենք, ժամանակ շատ տրամադրենք աղոթքի, Աստծո խոսքի ու նաև ճշմարտությունը փնտրելուն ու գտնելուն անպայման հանգիստ կգտնենք։ Սկանը ժողովուրդ ջան, մնացեք։